Հաջորդ տարվա ընտրություններին ինչ եք կարծում, ավելի շատ ընտրությունների արդյունքների վրա ազդեցություն է ունենալու Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, թե հայ ժողովուրդը։ Խաղաղությունը գործընթաց է։ Ոնց որ ժողովրդավարությունն է գործընթաց, որի շուրջ պետք է պարբերաբար աշխատանք կատարել։ Այսինքն յուրաքանչյուրը կապ չունի ընդհանրապես քաղաքական դաշտում է, թե քաղաքացի է, չի ապրել խաղաղության մեջ։ Եթե ոչ քաղաքացիական պայմանագիր, ապա կլինի պատերազմ։ Այո, ժողովրդին խաբում են, ասում են, վերջերս ամենամեծ հանրահավաքը, որ տեղի ունեցավ, Իշխան Սաղաթելյանը վեր կացավ, ասում է, հայտարարություններ չդիտեք։ Մեկ տարուց վերադառնալու ենք Արցախ։ Ասում ենք, ոնց եք բերելու խաղաղություն, ասում եմ, մենք էլ ենք խաղաղություն ուզում, ասում եմ, ինչ խաղաղություն, ասում եմ, արժանապատիվ խաղաղություն ենք ուզել։ Նույն գնահատականը հիմա Նիկոլ Փաշինյանին կտաք։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր Հադրութ եւ Շուշի հետ վերադարձի մասին։ Այսինքն Իշխան Սաղաթելյանը վարվում է ըստ ձեզ անարժանապատիվ, իսկ Նիկոլ Փաշինյանը արժանապատիվ է վարվում։ Այո, տարբերությունը մեր ու մյուսների գիտեք ինչումն է, որ մենք հստակ ասում ենք, այո, մենք ունեցել ենք, այսպես ասած, դաշնակցական մտածելակերպ։ Այս ժողովուրդը հոգն է, լա, այս ժողովուրդը ուզում է ուղղակի ապրի։